Երգիչ Գուրգեն Դաբաղյանի զոքանչը Անին, ով բավականին հայտնի է ինստագրամյան հարթակում սթորի հատվածում տեսանյութ հրապարակել ցույց տալով իր շքեղ տունը։ Նշենք, որ Գուրգենի գեղեցկուհի զոքանչը համացանցում մեծ քննարկման էր արժանացել դեռ հարսանիքի օրվանից։ Ամբողջ համացանցը քննարկում էր նրա երիտասարդ լինելը։ Նշենք նաև, որ Yelaket բլոգն առաջինն էր, ով ներկայացրեց Գուրգենի զոքանչին։ Բաժանորդագրվեք մեր ալիքին, սեղմեք զանգակի վրա, որպիսի առաջինը դուք տեղեկացված լինեք վերջին և ամենաթեժ լուրերից։